Առևտրի ծառայությունների և գովազդի վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարական 75 ներկայացնել տեղեկատվություն Երևան քաղաքում առանց համապատասխան թույլտվության տեղադրված ավտոմատ սարքավորումների ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ 15.05.26 թվականի դրությամբ GIS.Yerevan M էլեկտրոնային հարթակում առկա է եղել հաշվառված առանց թույլտվության 404 ավտոմատ ինքնասպասարկող սարք։ 22.06.26 թվականի դրությամբ առկա է առանց թույլտվության 414 հատ, որից Աջափնյակ վարչական շրջանում 14 հատ, Ավանում 12 հատ, Արաբկիրում 42 հատ, Դավթաշենում 18 հատ, Էրեբունիում 36 հատ, Կենտրոնում 137 հատ, Մալաթիա Սեբաստիայում 87 հատ, Նոր Նորքում 22 հատ, Նուբարաշենում 9, Շենգավիթում 27 և Քանաքեռ Զեյթունում 10 հատ։ Այսքանը, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, եկեք սա էլ այս մի քիչ էլի տեմպը թողել ենք այս խնդրի լուծման։ Հետևապես պետք է կենտրոնանան վարչական շրջանները այս խնդրի վերջնականացման։ Իհարկե արդեն տենց գերակշիռ մեծամասնությունը արտոնագրով են, 1432 սարք ունենք, որոնք որ ամեն ամիս վճարումներ են կատարում, բայց դեռևս ունենք 414 սարք, որոնք որ առկա են, բայց չեն վճարում Երևան քաղաքին, եւ կարծում եմ սա էլ տենց ամեն դեպքում իհարկե փոքր է թիվը, բայց կարող է մեր բարեկամներն են այդ ժողովուրդը, կամ նույնիսկ եթե մեր բարեկամներն են, ինչի են էլի այս արտոնյալ պայմաններում ապրում։ Կարող է կոռուպցիա կա սրա հետ կապված։ Չեմ կարծում, էլի թիվը շատ փոքր է։ Մի քիչ խնդրում եմ ինտենսիվացնել եւ ավարտել այս թեման։ Հավաքեք, չեն ուզում արտոնագիր ստանան, հավաքեք, ժողովուրդ ջան, բոլոր իրավունքները ունեք այդ սարքավորումները հավաքել, տանելու, հատուկ տեղ պահելու։ Ինչ ա նշանակում, ասենք, այս 414-ը սենց առկախված է։ Ովքեր են այդ մարդիկ, էլի, որ սենց մի տարի ա կարողանում են պլս տալ։